Կառավարության 2022 թվականի օգոստոս ամսվա գործունեության ամփոփում։ Գործադրի որոշմամբ 2 միլիարդ 734 միլիոն դրամ կհատկացվի Ստեփանավան Ագարագյաղդան Շաքի Սիսիան դաստակերտցողունի Տաթևաղվանի ճանապարհային հատվածների շինարարական աշխատանքների համար։ 1 միլիարդ 45 միլիոն դրամ էլ Տաթևաղվանի ճանապարհի ասֆալտապատման երրորդ շերտի շինաշխատանքներն ու տեխնիկական հսկողությունն իրականացնելուն։ Տաթևաղվանի ճանապարհի 12.5 կիլոմետր հատվածում ավարտվել են թերությունների շտկման աշխատանքները։ Կառավարության որոշմամբ Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Սյունիքի, Տավուշի և Շիրակի մարզպետարաններին է հատկացվել 757 միլիոն դրամ 15 բնակավայրում 15 սուբվենցիոն ծրագիր իրականացնելու համար։ Կառավարությունը հաստատել է ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց օժանդակության տրամադրման միջոցառման իրականացման անհրաժեշտ բազային պահանջները, պայմանները, աջակցության տրամադրման կարգը։ Կառուցվող ենթակառուցվածքի արժեքը չի կարող գերազանցել մինչև 500 միլիոն դրամ ներդրումային ծրագրի իրականացման համար ներդրումային ծրագրի ընդհանուր ներդրումների արժեքի 10%-ը, 500 միլիոն դրամ և ավելի ներդրումային ծրագրի իրականացման համար ընդհանուր ներդրումների 20%-ը։ 2022 թվականի սեպտեմբերի 1-ից կբարձրանան կենսաթոշակներն ու նպաստները կախված տեսակից մինչև 3000 դրամ։ Նախատեսվում է աջակցություն 2022 թվականի օգոստոսի 14-ին Երևանի պահածոների գործարանի տարածքում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհերի, այդ թվում գտնվելու վայրը անհայտ անձի ընտանիքներին և վիրավորում խեղում վնասված կտացած անձանց նախագծով առաջարկում է աջակցություն տրամադրել, վիրավորում խեղում վնասված կտանալու դեպքում հիվանդանոցային պայմաններում մինչև 3 օր բուժման մեջ գտնվող անձանց 150 000 դրամի չափով, հիվանդանոցային պայմաններում 3 և ավելի օր բուժման մեջ գտնվող անձանց 300 000 դրամով, զոհված անձանց, այդ թվում գտնվելու վայրը անհայտ անձի ընտանիքներին յուրաքանչյուր զոհվածի համար 3 միլիոն դրամի չափով։ Զբաղվածության պետական աջակցության նոր ծրագրի մեկնարկ գործազուրկ, այդ թվում նպաստառու քաղաքացիներին աշխատանքի ընդունելու դեպքում։ Գործազուրկ անձանց հետ առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր կնքելու դեպքում պետության կողմից գործատուին կտրամադրվի միանվագ փոխհատուցում 250 000 դրամի չափով և 350 000 դրամ, եթե աշխատանքի կընդունի նպաստառու գործազուրկ քաղաքացու։ Աշխատանքային պայմանագիրը չի կարող կնքվել ոչ լրիվ աշխատաժամանակի ռեժիմով։ 2020 թվականի պատերազմի հետևանքով վիրավորում վնասված կստացած կամ հոգեկան առողջության խնդիր ձեռք բերած ծառայողների աջակցության ծրագրի շրջանակում դիմումներն ընդունվում են առցանց եղանակով։ Սոցիալական աջակցությունը տրամադրվում է յուրաքանչյուր շահառուին միանվագ 500 000 դրամի չափով, գումարը շահառուի քարտային հաշվին փոխանցելու միջոցով։ Կներդրվի անձնական օգնականի ծառայություն, ծրագրից կարողանան օգտվել հենաշարժողական, տեսողական և հոգեկան մտավոր խնդիրներով ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակում ունեցող անձինք, ովքեր հաշվառված են ընտանիքների անապահովության գնահատման համակարգում և ունեն 10-ից բարձր անապահովության միավոր։ Սահմանվել է Սևան ազգային պարկի Նորաշենի արգելոցի և արգելավայրի տարածք այցելուների մուտքի նոր կարգ։ Մուտքը թույլատրվում է շաբաթվա բոլոր օրերին առավելագույնը 3 ժամով, ժամը 10-ից 18-ը Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի կողմից տրված անցագրերով և տեսուչների հսկողության ներքո։ Կայացավ վարչապետի Գավաթ Լողի սիրողական մրցաշարը 2 տարեկան խմբով։ Կանանց մրցատարածքը 1000 մետր էր, տղամարդկանցը 1500։ Առաջինից 20-րդ տեղերը զբաղեցրած լողորդները ստացել են դրամական պարգևներ, իսկ լավագույն եռյակը տուն է տարել նաև մեդալներ։